But this is what the end result is. ԱՄՆ-ի քաղաքական պատկերը այս շաբաթվա ընթացքում տերեց ուշագրավ փոփոխություններ։ Նախագահ Դոնալդ Թրամփը իր դեմ սկսված իմպիչմենթի գործընթացից դուրս եկավ հաղթանակած և գրանցեց վարկանիշի նկատելի աճ։ Այովա նահանգում անցկացված դեմոկրատական կուսակցության ընտրություններում տեղի ունեցավ խառնաշփոթ։ Այս ամենի արդյունքում նախագահ վերընտրվելու Թրամփի հեռանկարները այսօր շատ ավելի խոստումնալից են նրա համար, քան մինչ այժմ անցած բոլոր ժամանակներում։ Ինչպես նախագահական պատմաբան Ալան Լիխտմանն է ասում, Թրամփին արդարացնելու հանգամանքը կարող է լինել քաղաքական շարժիչ ուժ նրա համար, և Թրամփի աջակիցները ու դատանվողներից շատերը կհավատան, որ իմպիչմենթի գործընթացը Թրամփի լեզվով ասած վհուկավորս էր կազմակերպված միայն մեկ կուսակցության կողմից։ Իմպիչմենթի գործընթացը մոտակա ժամանակներում վնասակար ազդեցություն է թողնելու դեմոկրատների վրա, սակայն ընտրությունների նախաշեմին դեմոկրատները կարող են շահել միավորներ, ասում է Ալան Լիխտմանը և ենթադրում, որ դեմոկրատները կհիշեցնեն հանրապետականների այն խոսքերը, թե հարցի լուծումը տալու են ընտրությունները։ Դե մենք հիմա պատրաստ ենք ցույց տալու Թրամփից ազատվելու միջոցը, ըստ պատմաբանի կասեն դեմոկրատները։ Իսկ այս ամբողջ ընթացքը ըստ վելուցաբան Ջիմ Քեսլերի ցույց տվեց, թե որքան բաժանված է Ամերիկայի հասարակությունը, որքան մասնատող նախագահը, որքան պարակտված մամուլը։ Ով է լինելու այս ամենի դատավորը։ Եթե իմպիչմենթի հարցով դատարանը սենատում էր, ապա այս ամենի դատավորը լինելու է ԱՄՆ-ի ժողովուրդը ընտրությունների ժամանակ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։